Բարյուր սիրելիներս, մենք վաղուշ ենք հանդիպել և իհարկե մենք նենց օրեր ենք ապրում, որ չէ հանդիպելու մասին խոսք չի կարող լինել, առաջի շաբաթը անցավ և ես ամենուր ուզում եմ անպայման ինչ-որ բան ասեի, բայց դեռ չէր ձևավորվում ձեզ հետ խոսելը, մինչև որ այսօր եղավ այսպիսի դեպք, այսինքն մի քանի դեպքեր են եղել և դա դառնում է իմ թեմաները, իմ այցելուներից, երիտասարդներից, որոնց ընկերներից մեկը հիմա պատերազմում է, ամեն երեկո գնում են մայրիկի մոտ և մայրիկին սփոփում են, հա, մայրիկին չգիտեն ոնց ասեն, ամեն ինչը և մայրիկը շատ ծանր վիճակում է էլի գտնվում, իհարկե չնայած համարյա թե ամեն օր ունի հնարավորությունը շփվելու, հա, այդ բալիկի հետ, բայց այնուամենայնիվ նա շատ ծանր վիճակում է, նա ծանր վիճակում է ճիշտ այնպես, ինչպես ծանր վիճակում են բոլոր են մամաները, մայրիկները, տատիկները, մորաքույրները, հորաքույրները, պապիկները, պապաները, քեռիները, հոր եղբայրները և մնացած բոլոր բարեկամները, բոլոր են երեխեքի, բոլոր են երիտասարդերի, որոնք հիմա գտնվում են պատերազմում, և դրա համար սկսելով է սրտուք հասկանում ենք մենք ինչ մեծ թեմաներ ունենք, հա, եթե մենք վերցնենք, ես այսինքն արդեն կառուցել եմ ձեզ հետ խոսելու թեմաները, որ թիրախմբեր եմ ընտրելու, հա, և իրենց վիճակի մասին, իրենց հարաբերությունների մասին անպայման ուզում եմ, որ մենք անպայման, որ մենք խոսենք, մենք գտնվում ենք հիմա մեր երկրի համար օրհասական պահին, նմանը ունեցել ենք իհարկե, ուղղակի նմանը ոնց է, չէ, 30 տարի առաջ ինքը համ նման էր, համ նման չէր, մենք չենք ունեցել այդքան ինֆորմացիաներ, մենք չենք ունեցել այդքան, ասենք թե հրատապ լուրեր, ռոպե մեկ ինֆորմացիաներ եւ այլն, եւ դա մի կողմից շատ հեշտացնում է մեր վիճակը, մյուս կողմից դարում է մի տեսակ ոնց էր ավելի շատանա, դրա համար մենք պետք է հիմա ազգովի մտածենք ինչն է ամենածանր ու դժվար բանը, որը հիմա մեզ բոլորին պատելի, գիտեք, այս երևի ես մի շաբաթը ինձ պետք է նրա համար, որ ես հասկանամ, հա, որ այ առանցքը մեր վիճակները, այն մամայի, որից ես սկսեցի այդ պատմությունը, հա, ասենք թե անունը դնենք Նելի, բայց իհարկե անունը Նելի չի, որտեվ ամեն դեպքում Կապչունի անունը, ինչ է, որովհետև այնքան դες մամաներ կան, որը չասած, ուրեմն ինչն է ամբողջ հիմա ծանրությունը, հա, բարեկամա, հա, ոնց որ ասեցի, տատերը, պապերը, բարեկամները, անկերները, իվան, իրենց զավակը, անկերը, հա, Եգյանը գտնվում է պատերազմում, ինչն է հիմա ամենաշատ ծանրացնում, դա այդ ընդհատությունը, որ կարող է ինքը սպանված լինի, դա ընդհանրը ընդհատությունը, մենք գիտենք, որ մենք հիմա պատերազմում ենք և ենթադրության տեղ պատերազմը չի տալիս, պատերազմը տալիս է մենակ, դե համենայն դեպս մեր դեպքում, ասենք թե եթե պատերազմի ուղարկում են թալիշներին, ընդեղ այլ մոտեցում պետք է լինի, մեր դեպքում, որ մենք մեր գանձերին ենք ուղարկում և մենք ոչ մեկին ոչ մեկով չենք փոխանակում, տալիս էին, որ մենք անընդհատ վախերի և ենթադրությունների մեջ ենք, որ ասենք թե ինչ-որ մի բան լինի, ուրեմն ես ենթադրությունը, ի տարբերություն մենք խոսել ենք ենթադրությունների մասին, ի տարբերություն են ենթադրությունների, ես ենթադրությունը ինքը շատ մոտ է իրականությանը, հիմա դրա համար առավել ևս, հա, մենք հասկանում ենք, որ մենք եթե ենթադրենք և ասենք թե, բայց համենայն դեպս մեր բարեկամը տղան կվերադառնա, մենք հասկանում ենք, որ մենք շատ էներգիա ենք ծախսում, անիմաստ, իզուր, և հետո մեզ այդ էներգիան անընդհատ պետք է լինելու, չէ, մենք դեռ ունենք շատ, այս պատերազմը կվերջանա, ինչ խոսք, նա չի կարող չվերջանալ, ոնց որ են ինչ-որ ունի սկիզբ, նա ունի ավարտ, նա անպայման կվերջանա, և մենք ազգովի այս անգամ պետք է մեր ուժերը կցենք այն բաների, որ
վերականգնելու, հա, հիմա արդեն երևի չի խանգարի, որ փոխարենը մենք պարալիզացված նստենք, այ գիտեք, ինչի եմ դրա մասին, եւ դուք հասկանում եք, որ լիքը բան ունեմ ասելու, դրա համար ինքս ինձ ընդհատում եմ, Էրեք եւ համարյա թե ամենուր մարդիկ են մոտենում փողոցում, հարցնում են, բա ինչ կնի, բա ոնց կնի, եւ այլ եւ այլ, ինչ է լինի, մեզ ուժերը պետք են, չէ, իսկ կլինի ինչը, ամեն դեպքում կլինի դրական արդյունք, եւ մենք գիտեք, նույնիսկ սենց արտահայտություն կա, որ միտքը սիտուացիան մոդելավորում է, եթե մենք իսկապես ազգով հավատում ենք նրան, որ ամեն ինչը լավ կլինի, ինքը կլինի ամեն ինչը լավ, եւ դա շատ կարեւոր է, բայց եթե մենք ընկճվում ենք, եթե մենք սկսում ենք կասկածել, եթե մենք այստեղ ամբողջ խնդիրը դա այդ կասկածն է, նաեւ մեզ ինչն է օգնում, հա, այդ մամային, հա, որի անունը ես դրեցին էլի, շատ պետք է օգնեն մի բանը, որ իսկապես հավատա, որ ամեն ինչը լավ լինի, հա, եւ իհարկե ստեղ ես չեմ կարող չխոսել հիմա այն մայրերի մասին, որոնց առջև ազգովի մենք խոնարհվում ենք, որոնց տղաները այլևս չվերադարձան, այդ մայրերիս փոփանքը պետք է լինի, որ իրենք հերոսի մայրեր են, իրենք դաստիարակել են հերոս, որը գնացել է եւ չի վերադարձել, չի վերադարձել ինքը, բայց իր հոգին, հա, մեզ մնում է իր հիշատակը, մեզ մնում է բոլորիս ինչ-որ բաներ սովորացնի, մեզ առաջ տանի, դա դառնում են օրինակներ, որոնք անպայման այդ անունները պետք է մտնեն ապագա դասագրքերի մեջ, որ այդ ռազմական, հա, այդ դաստիարակությունը, որի միջալուց հիմա մենք արդյունքներն ենք ունենում նաև, հա, որ սենց մարտական ենք եւ այլն, անմիջապես 30 տարի առաջ մեր դասատները ըստ երևույթի շատ այդ դրա դողությամբ են շատ լավ աշխատել, որ մենք այսօր այսպես մոտեցումներ ունենք, այ դրա համար այդ մամաների արչեվ խոնարհվելով հանդերձ իրենք էլ պետք է հասկանան, որ կյանքը շարունակվում է, եւ ոչ միայն իրենց կյանքը, այլ իրենց երեխաների կյանքը եւս, բայց ինքը շարունակվում է ուրիշ որակով, ուրիշ տեղ, հա, եւ այդ բոլոր տղաները դառնում են, օրինակ համար ինձ համար, սկսած ինձանից, իրենք դառնում են մեր ուսուցիչները, հա, իրենցից այնքան բան կա սովորելու, հա, որ առանց, ասենք թե եթե իրենք չնահատակվեն, ես չէի կարողանա այդպես խոսել, հա, ես նորից եմ խոնարհվում այդ մամաների առջև, եւ իրենք պետք է հասկանան, որ իրենք շատ լավ երեխաներ են մեծացրել, եւ դա շատ կարեւոր է, եւ այդ քանի տղաներով, հա, որոնք զոհված են, այդ հաղթողի, առաջ գնացողի հոգեբանությունը տարածվում է շուրջ բոլորը, եւ ստեղ տեղի ունենում միացես բարկա կատարսիս, մաքրվել, հա, եւ մենք շատ եւ շատ բաներից մենք մաքրվում ենք, որովհետեւ ես ես իմ տարիքի մեջ, ավ այն տղան, որը ընդհանրապես 20 կամ 22 տարեկան էր, կամ ավելի երիտասարդ, կամ ավելի մի քիչ մեծ, հա, մենք շարունակում ենք ապրել, իսկ իրենք ոնց որ չեն ապրում, բայց մյուս կողմից նորից եմ կրկնում, մենք պետք է դա անպայման հաշվի առնենք, իրենք շարունակում են ապրել, եւ իրենք ապրում են եւ հիշողության մեջ, եւ իբրև ազգի հերոսներ, եւ իբրև խոշորագույն ուսուցիչներ, եւ իբրև օրինակներ, եւ ամենակարևորը իբրև այն մարդիկ, որոնք հասկանում են, որոնք մեզ հասկանում են եւ աշխարհին են հասկանում, եթե դա մեզ հետաքրքիր է, ճիշտ ասած ինձ ինչ եմ մտածում, աշխարհը այդքան հետաքրքիր չէ, բայց ինչևէ, մեզ ամեն դեպքում շատերին դա հետաքրքիր է, որ մենք հաղթող ազգ ենք, որ մենք հաղթող ազգ ենք, եւ մենք այս 100 տարիների մեջ, հա, վերջի 15 թվից, հա, վերջի այդ գինացիտի այդ թվերից հետո մենք շատ փոխվել ենք, մեզ այլևս չի կարելի վերաբերվել այնպես, ինչպես որ վերաբերում էին այն ժամանակ,
ժամանակ, չնայած մենք այն ժամանակ էլ իհարկե ունենք հերոսներ, բայց հիմա գիտեք, հիմա մենք գտնվում ենք այդ մասսայական հերոսության վիճակում, ռուսերեն դա ռուսախոսների համար massiv heroism կար բարակապակցություն, այ հիմա մենք գտնվում ենք այդ վիճակում, որը շատ եւ շատ կարեւոր է։ Այն մամաները, որոնց մասին ես հիմա ասեցի, որոնց բալիկները չվերադարձան, տեսեք, իրենք հետո կարող են շատ եւ շատ մարդկանց սովորեցնել, հա, իրենք ոնց են մեծացել իրենց երեխաներին, ինչ են արել, եւ դա շատ կարեւոր բաներ կլինի, հա, ի տարբերություն, ասենք, թե այն բոլոր երիտասարդներին, որոնք սուտ ինչ որ բաների պատճառով, հա, իրենք ունեցան եւ չեն գնացել բանակ եւ մնացել են տանը, հա, եւ այդ տղաները շատ լավ գիտեն, չէ՞, որ ինքը կարող էր գնալ բանակ, բայց չի գնում։ Եվ դա էլ գուցե տեսնելով, հասկանալով, որ իրական տղամարդը այն տղամարդն է, որը իսկապես իր ազգի համար, իսկապես բանի համար, նա գաղափարի համար նա տալիս է իր կյանքը, նա գնում է մարտնչում է եւ այլն, որ ինք հասկանան, որ գուցե իրենք էլ կմաքրվեն, գուցե իրենց մոտ էլ այդ կատարսիսը կառաջանա։ Ի դեպ, ես ձեզ ասեմ, էլի մի քանի երիտասարդներ ունեմ, որոնք իսկապես լուրջ հիվանդ են եւ որոնք իսկապես ազատված են բանակից, իրենք հիմա իրենց տեղը չեն գտնում, իրենք չեն կարող գնալ բանակ, որտեղ իրենք շատ լուրջ դիագնոզներ ունեն, որ հենց ռազմիճակատին կարող է իրենց հետ ինչ-որ մի բան պատահի, որ իրենք չկարողանան այլևս բանանել, հա, մարտնչել եւ շատ ավելի ծանր կտանեն, այսինքն իրենք ոչ մի օգուտ չեն ունենա։ Այ իրենց վիճակը հիմա շատ ծանր է, կոնկրետ հիմա իմ աչքի առաջ մի երիտասարդ է, որը ոչ մեկի հետ չի խոսում, ասում է, ես կգնամ, ես կփախնեմ, դե ծնողները ասում են, դե ուր ես գնալու, իսկ եթե ունենա, եթե քո հիվանդությունը, այնտեղ էլ բա ինչ ես անելու, եւ այլն, եւ այլն։ Բայց այստեղ մենք ի՞նչն ենք հասկանում, որ այն տղաները, որոնք ասենք թե հիվանդությունների կամ ինչ-որ իսկապես չեն կարողանում գնալ, մենք պետք է հասկանանք, ոչ միայն տղաները, այլ մենք բոլորս, մենք պետք է հասկանանք, կարող ենք հասկանալ, որ մենք, եթե մարդ ուզում է օգտակար լինի, նա ցանկացած անկախ տարիքից սերից նա կարող է օգտակար լինի եւ պարտադիր չի գնալ բանակ, հա, կան շատ մարդիկ, որոնց տարիքը, հիվանդությունները չեն ներում, որ գնան, բայց իրենք ինչով են զբաղված, մենք տեսնում ենք վոլանտյորներին, մենք տեսնում ենք երիտասարդներին, որոնք ասենք թե աղջիկերքը, հա, ամենուրեք, հա, հավաքում են այդ օգնությունները եւ իրենք շատ բան են անում այդ օգնությունները բաժանելով, ամեն մեկը զգում է իր տեղում եւ նա շատ պիտանի է իրեն զգում եւ շատ դա կարեւորվում է այդ մարդու համար։ Նաեւ մենք պետք է դա հասկանանք, եւ դեռ պատերազմը կավարտի իհարկե, եւ մենք պետք է հասկանանք, թե ինչքան մենք կունենանք տարբեր խնդիրներ, որ մենք կկարողանանք դա լուծել։ Ուրեմն այս բոլոր բաներից մենք ինչ ենք հասկանում, որ մեր ներվային սիստեմը, մեր ներվային վիճակը, մեր բոլոր այդ տագնապները, վախերը, այդ ենթադրություններին հավատալու հետ մենք հիմա պետք է աշխատենք, որովհետև այս ամեն ինչը կանցնի, հա, օրինակ եմ արդեն տեսեք ցունամիից հետո կամ ուժեղ քամուց հետո, հա, այն որ տանիկներն է տանում եւ այլն, մենք հիմա պետք է հասկանանք, որ հետո պետք է այդ ամեն ինչը վերականգնվի։ Իսկ եթե մենք տկարանանք, եթե մենք թուլանանք, մենք իրավունք չունենք թուլանալու, որտեղ կյանքը շարունակվելու է եւ այդ կյանքը լինելու է մեր ձեռքի մեջ, մենք ենք դա անելու։ Իսկ որ սա այս ամեն ինչը կվերջանա, ես չեմ կասկածում, հա, ու ես չեմ կասկածում բոլորովին, որ նա դրական կվերջանա։
Ես հիմա կարդում եմ, հա, ես կարդում եմ, թե ստեղ ինչ է գրած, սպասում եմ, գուցե ուղղակի ստեղ բանա, բոլորը բարևում են, հարց չկա, ես կարծում եմ, որ կարող է հարցեր տակ, և ես շատ ուրախությամբ կպատասխանեի, բայց հարց չկա, ուղղակի մարդիկ բարևում են, և ես շատ շնորհակալ եմ, որ սենց ջերմ են շատ բարևում, այդ ջերմությունը ես վերադարձում եմ նրանց բոլորին, հա, ովքեր որ մեզ հիմա լսում են։ Այսինքն, հետո գիտեք ինչ, հիմա շատ կարևորվում է նաև, գիտեք ինչ, որ մենք կարող ենք հիշել, արդեն մի փոքրիկ ձեզ հետ հիշեցինք, հա, այդ կոտորածները և այլն, մենք կարող ենք հիշել, քանի որ հիմա սա պատերազմ է գնում, հայրենական պատերազմը, և մենք շատ լավ գիտենք, որ հատկապես մեզանից, հայերից, հա, տոկոսային հարաբերությամբ ամենաշատ հերոսները տվեց Հայաստանը, ամենաշատ մարշալները և զինվորականները բարձրաստիճան տվեց Հայաստանը, այսինքն բանով, հա, նա դուշո նասիլենիա, հա, ինչքան որ հայություններ և ինչքան տվելա, Չարդախլու Պուճուրի գյուղը տվեց 3 մարշալ, և մենք բոլորս հիմա ժամանակն է, գիտեք, դրա մասին հիշել և հասկանալ, որ այդ ոգին, որը որ մեր մեջ կա, այ գիտեք, ամեն ինչը կարելի է մարդու մեջ վերացնել, հա, սատկացնել կամ ինչ-որ մի բան անել, հա, բայց ոգին հնարավոր չէ, հա, այդ բանը, ներսի այդ առանցքը, և հիմա ժամանակն է, որ մենք իրար օգնելով, իրար լսելով այդ ներսի առանցքը մենք շատ և շատ պնդացնենք, որովհետև սովորաբար տեսեք հիմա նորը անձրև եկավ, բայց անձրևից հետո և ամպրոպ էր չէ, բայց հանգստացավ չէ ամեն ինչը, դա բնության և շատ բաների օրենքն է, որ մենք մեզ շարունակենք պատրաստել նորմալ արդեն խաղաղ կյանքի համար և հասկանանք ով է ինչ անելու, մի ռոպե, ահա, տեսեք, ստեղ ասում է, ես խոսքը սուղել էի մամաներին, ովքեր որոնց ավակները մահացել են, և ստեղ Աննան գրում է, որ մեր զինվորները մեր բոլորիս հարազատ ձավակներն են, այո, մեր բոլորիս հարազատ ձավակներն են, իհարկե ինչ խոսք, բայց ամեն մաման, այն ամեն այն է ինքը մնում է մամա, և եթե այդ մամային նա կընդունի, որ նա նաև մեր զավակն է, հա, իր բալիկը, մենք միայն դրանից կուրախանանք։ Ահա, խնդրեմ, Արաքսյան գրում է, այո, վստահ ենք դրական է լինելու ավարտը, մենք մեզ համար, դրական է լինելու ավարտը մեզ համար հաղթելու ենք, իհարկե ինչ խոսք, իհարկե մենք անպայման հաղթելու ենք և գնալու ենք առաջ, ստեղ անգլերեն ագրված, շատ շնորհակալ ենք, որ լայվ արեցիք, տիկինծատուրան, դեր առաջին օրից մենք ձեր խոսքի կարիք ունենք, շատ շնորհակալ եմ, և գիտեք, փողոցում մոտենում էին, և նաև նամակներով էլ էին ասում, որ անպայման, որ մենք խոսենք, և գիտեք, շատ լավ կլինի, սենց մի տեսակ ոնցր մենախոսություն լինի, բայց ես համոզված եմ, որ մենք նույն ուղղությամբ ենք նայում, հա, մենք նույն ձևով ենք մտածում, ու ես համոզված եմ, որ մեր մոտ ամեն ինչը շատ լավ կստացվի, ուղղակի այստեղ ես բոլոր բաների մեջ, որ խոսեցի մամաների, այսօր մամաներին էր նվիրված ավելի, հա, իմ ասասները, մայրը պետք է մանավանդ են մայրը, որ ունի ուրիշ, նաև երեխաներ, նա պետք է հասկանա, գիտեք հիմա ինչ է հիշեցի, մենք իչ զգացիք երել է, կամ կմալով եմ խոսում, լեննականի սպիտակի երկրաշարժից հետո, երբ որ աշխոտում է լեննականի և սպիտակի և կերովականի երեխաների հետ, դա 89 թիվ էր, և շատ մեծ ակցիա կազմակերպվեց, դա կոչվում էր
ընկերության գնաց 400 երեխա գնացինք 400 երեխաներով գնացինք Մոսկվա եւ 10 խումբեր 40 հոգանոց բաժանված էին այդ երեխաները 10 խմբի եւ ամեն մեկը դե մեկն էլ ձեր խոնար ծառան այդ խմբի ղեկավարներից մեկն էր եւ մենք աշխատում ենք երեխաների հետ իհարկե այնտեղ շատ լավ էին ընդունում այդ Մոսկվայում եւ Աբրասովի թատրոն եւ Կրկես եւ այլն եւ այլն դե երեխաները նոր փաստորեն ընդհանրապես մեկ ամիս անց մենք գնացինք դա հունվարի 2-ին իսկ մի ամիսն էլ չէր անցել Եվ իրենք սարած նստած էին այդ երեխաները, ոչ մի բան իրենց չէր ուրախացնում, եւ իրանք շատ ծանր վիճակում էին, պարզ է, այդ արհավիրքից հետո։ Գիտեք, ես ինչ է հասկացա, բացի իհարկե շատ եւ շատ բաներից, որ երբ որ երեխաները եւ իրենք դրա մասին խոսում են, երբ որ երեխաները տեսնում են, որ մաման շատ ալաց լինում մահացած քույրիկի կամ եղբոր վրա, Իրենց մոտ տպավորություններ ստեղծում, որ մաման իրենց այդքան չի սիրում, ոնց որ նրան։ Եվ իրենք հայտնում էին ցանկություն, որ ավելավ իրենք մահացած լինեին, որ եթե մաման տենց է սիրում քրոջը կամ եղբորը, ապա ավելավ իրենք այդ վիճակում լինեին։ Գիտեք, դա դիտարկելը շատ ծանր բան էր, հետո մենք հանդիպեցինք մամաների հետ, Եվ ես իհարկե պատմեցի, երբ որ վերադարձանք Հայաստան, հանդիպեցինք, եւ ես իրանց պատմեցի, որ գիտեք, աշխատեք ավելի, դե, ոնց ասեմ, ճիշտ լինել եւ այլն, հասկանում եք, այդ սքի արտահայտություններն էլ պետք է լինեն, այնուամենայնիվ մենք մի տեսակ ոնց որ պիտի կարողանանք մեզ տիրապետենք, որովհետեւ մեր վրա շատ աչքեր են նայում, եթե մաման ունի ասենք, թե բացի նահատակված, հա, ես օրերին իր որդուս նա ունի 2-3 կամ ավելի շատ երեխաներ, այ իրենց մոտ այդ անպայման այդ բանը մտքներով անցնում է, և իրենց էլ, տեսեք, առանց այդ էլ իրենք տրավմա են, հա, վնասվածք են ստացել, որ իրենց եղբայրը գնացել է պատերազմ և չի վերադարձել, իսկ հիմա տրավման շարունակվում է, որ իրենց թվում է, որ մաման ավելի շատ է սիրել եղբորը։ Դա պետք է մենք կոնտրոլի տակ պահենք, և նաև այդ միտքը ինչ է դառնում, ինքը դառնում է դարման, հա, որ մամաները իրենց հավաքեն, որը որ հեշտ չի, դրա համար էլ, այ հենց դրա համար էլ ես այսօր ձեզ հետ եմ, և հենց դրա համար ես բացատրում եմ շատ և շատ բաներ, հասկանում եք, ես հույսով եմ, որ այս գիտելիքը, իսկ ինքը գիտելիք է, սա ինչ-որ իմ հայտակործությունները չեն, ինքը խոշորագույն գիտելիք է, իսկ գիտելիքը գիտեք չէ, որտեղից է գալիս, գալիս է այնտեղից, որտեղ հիմա մեր տղաներն են, այսինքն ինքը ուղարկում է վերևից, և ուղղակի ասենք, թե ամեն մեկին իր բաժին գիտելիքն է տրվում, ինձ տրվել է այնքան գիտելիք, որ ես կարամ ձեզ հետ կիսվել, հա, ոնց որ շատ և շատ ուսուցիչներին, դասատուներին և այլ, դա ես խնդրում եմ անպայման հաշվի առնել, էլի փորձեմ կարդալ, լավ արեցիք, հա, բան են անում, մենք մեր խոսքի կարիքն ունենք, ահա, շատ լավ, էդ էլի շնորհակալությունը, ես անընդհատ որ կարող է կոնկրետ ինչ-որ ինձ հարց տա, որը որ ինձ համար շատ կլինի կարևոր, հեսամիրոպ է, շնորհակալություն, բարի գույն, ինչպես խոսել 10 տարեկան, ահա, այ արդեն եկավ հարց, ապա տեսնեմ Արմինեն ինչ հարց է տալիս, բարի երեկո, ինչպես խոսել 10 տարեկան երեխայի հետ, ով անընդհատ հարցնում է երբ է վերջանալու ու պապան երբ կգա, ահա, տեսեք, ինչ հարց հնչեց Արմինեի կողմից, ուրեմն երեխայի մոտ նախ և առաջ, հա, ընտանիքի անդամները, երեխայի մոտ 10 տարեկան քիչ են խոսում ես ամեն ինչի մասին, երեխայի մոտ վերջին նորությունները և այլն չեն լսում, եթե դուք չեք կարող առանց պարզա, ոչ մեկս չեն կարող,
Նաուշնիկս մոռացան էր, ապա ականջակալով թող լսեք, խնդրում եմ, եւ անընդհատ ասեք, որ պապան լավ է, պապան զանգել է, միչեւ որ Աստված ոչանի, հա, ինչ որ մի հատ լուր լինի։ Այսինքն, գիտեք, այս վերջի տարիներին մի քիչ մենք երեխաներին երեխայի նման չենք վերաբերվում, վերաբերվում ենք իբրև մեծ մարդու, բայց իրա ֆիզիկան 10 տարեկան երեխայի մենք չենք դիմանում, չէ՞, շատերը մեզանից, ինչի՞ եմ ես լայվը մտնում, մենք չենք դիմանում այս ինֆորմացիաներին, երեխայի ֆիզիկան դեռ պատրաստ չի, նա դառնում է տագնապով լի, նա մնում է սպասման մեջ, որ հիմա ինչ-որ մի վատ լուր կունենա, և իր բոլոր նախորդ լարումները և վախերը ավելի սրվում են։ Դա անել պետք չի, պետք է ուղղակի ասել, Արմինե ջան, որ ամեն ինչ լավ կլինի, և տանը քիչ խոսեք առհասարակ երեխաների մոտ, և առհասարակ երեխայի մոտ պետք չի, որ ավելի բան, հա, ինչ-որ մի բանով զբաղացնեք, իմիջիայլու ձեզ էլ լավ կլինի, որովհետև շատերը մեզանից շատ նենց լարված չէ, պետքապես չէ ինֆորմացիաները, հա, ասենք, թե մեր, իդեպ ես ասեմ, որ ես այնքան շնորհակալ եմ մեր լրատվականներից, իրանք հոգեբանորեն այնքան ճիշտ են ամեն ինչը մատուցում, այնքան լավ է դարվում, բայց այնուամենայնիվ, երբ որ մենք դեն բացասական ինֆորմացիաներ, որը գալիս է, որ դա մենք մի քանի անգամ լսում ենք, լաց ենք լինում, հա, երեխան, Արմինե ջան, հիշեք մեկ եւ միշտ, երեխան վերցնում է այն ռեակցիան, որը տալիս է մայրը։ Երեխան սիրում է այն մարդուն, որին սիրում է մաման, չէ՞ դա։ Խաղ կյանքի համար եմ ասում։ Դուք դա խնդրում եմ հիշեք, եթե ձեր երեխան այսպես անհանգիստ է, ուրեմն երեխայի ներկայությամբ մտել եք, լաց եք եղել, ամեն մեկը, ինչ որ գիտեք, նաև հարևանը կարող է գա, եսի ոնց հարցնի, սկսի ճպճպացնելով, ասի, վայ բա ոնց կլնի, բա ինչ կլնի, եւ չի կարելի, այդ ոչ մի կարգի բանը պետք է չլինի, երեխան պետք է հնարավորինս, տեսեք ինչ բառ եմ հիմա օգտագործելու, ստերիլ վիճակում լինի, այսինքն այդ սպամները, այդ վիրուսները երեխային պետքա, մենք պետք է զերծ մնանք այդ բաներից, ես խնդրում եմ, որ դուք դրան հետևեք, տակ մի րոպե, անմարկ, մեր ոպե տեսնեմ ես ինչ անմարկա և ինչ է հարցնում, տիկին ծադրյան, ես շատ վատ հոգեբանական վիճակում եմ և իմունիտետս ընկել է, բայց այս զրույցը ինձ ավելի ուժեղացրեց, ո, ինչ շատ հաճելի է, ուրեմն գիտեք եկեք ոնց պայմանավորվենք, իմ այցելուները սովորաբար, հա, Աննա ջան, և մնացած բոլորում, որ հետարքիր, ասում, այդ գիտեք ձեր մոտից, որ գնացի, ենքան լավ էր, ենքան լավ էր, հետո էլի լավ չեղավ։ Ուրեմն, ձեզ մի պատկերացրեք ակումուլատորը, որը զարյատկան վերցնում է, հետո այդ զարյատկան վերջանում է։ Դուք սկսում եք այն ինչը, որ ես ասում եմ, անել, հա, որտև նաև իմ լայվը սա ինչ է, չէ, սա նաև խմբով մենք հիմա իրար հետ աշխատում ենք, հա, դա սիանսա, հոգեբանական սիանսա, թե լայվերը երբ որ կարոնան սկսվեց, հա, և շարունակում էր, թե հիմա սա սիանսա, այսինքն մենք ինչ ենք հասկանում, առես պահա, անջան, ուրեմն մենք հասկանում ենք, որ մենք իսկապես հանգստանում ենք, ենթադրություններ չեն կանում, մենք հասկանում ենք, որ ի տարբերություն են արագ ընթացող պատերազմների, քառորյա պատերազմը, այս հուլիսյանը 2 օրվանը, ի տարբերություն այդ պատերազմի, սա ավելի շատ ժամանակ է վերցնում, շատ ավելի ինքը, դե մենք տեսնում ենք, հա, նա ինչ վիճակում է, շատ ավելի ծանր վիճակում է, ուրեմն ինչքան ծանր է լինում վիճակը, այդքան մենք ավելի ենք մեր վրա աշխատում, հա, քառորյայից հետո ես հիշում եմ, երբ որ ավարտվեց, ես արդեն ճիշտ ասած ուզում էի գնալ ռազմիճակատ, բայց ավարտվեց, չհասցրեցի։ Հիմա ասել են, որ դեռ հոգեբանները թող հանգիստ նստին իրենց տեղերում, դիմել եմ ես իհարկե գնալու համար, դեռ չեն կանչում։ Դե հիմա պարզա ուղղակի նստել մեքենան եւ գնալը դա կորեկտ չի լինի իմ կողմից, հա, չի կարելի գնալ այնտեղ, որտեղ քեզ առանձնապես դեռ կարիքը չունեն։ Հիմա դուք ինչ եք կարում, դուք դա ուղղակի ես ամեն ինչը դառնում ես համար
ձեր ապրելակերպը, հա, ենթադրություններին չենք հավատում, հանգստանում ենք, տրամադրվում ենք, որ մենք չգիտենք երբ կավարտվի, նա կավարտվի անպայման, եւ պես չի ասել համբերությունս հատավ, ես եղավ, են եղավ։ Ի վերջո, ժողովուրդ, մենք բոլորս շշմելու լավ պայմաններում ենք, չէ՞, հիմա անցնում այս բոլոր բաները, մենք մեր հեռախոսներով զինված ենք, մենք ինտերնետը մտած ենք, մենք սովաշ ենք, մենք անոթի չենք, մենք չենք մրսում, մեզ շորեր կարիք չկա, ինչի մասին է խոսքը, հա, մենք չենք գտնում, դե այն սերնդի մարդիկ, ովքեր որ հիշում են 91, 92, 93 թվականները, հա, մենք դե վիճակում չենք, ինչի մասին է խոսքը, դրա համար մենք պետք է տրամադրվենք շատ լավ բանի և ուժերը պահելով, էդ ենք հիշում, որտե վաղը այդ ուժերը պետք են գալու, շատ խորհուրդ է տրվում ինչ-որ բան անել, հասկանում եք, ինչ-որ բան անել։ Տակ Գայանե Պողոսյան, մեր շատ սիրան, իսկ ինչպես պետք է հետո վերականենք մեր երեխաների հոգեկան վիճակը, նախ հետոն կգա, հետո կխոսենք, բայց հա, թող հետոն գա, հետոն կխոսենք, մի հատ Գայանե ջան, դուք եթե հիմա մի հատ ձեր վրա աշխատեք, հա, միջև հետոն գա, իսկ հետոն կգա, գիտեք ոնց կգա, որ մենք կհաղթենք, և դուք ձեր բալիկներին կբացատրեք, և մի քիչ պատմություն ավելի իրենք կսովորեն, վերջապես հայոց պատմությունը, ես հույսով եմ, որ դե հիմա ժամանակը չի դրա մասին խոսելու, բայց հայոց պատմությունը երևի իբրև առարկա պետք է շատ լավ անցնենք, և հայոց գրականությունը, բայց հիմա դրա մասին չենք խոսում, ինքը կհասկանա, որ այո, երբ որ հաղթում ես, չես կարող կորուստ չունենաս, բապտի ունենաս, բա ոնց, չկա հաղթանակ առանց կորուստների, տակ մի րոպե, մի քանի խոսք ասեք, թե ինչպես իրենց պահեն այն մարդիկ, ովքեր հիմա իրենց տանը ունեն, արցակի, ահա, տեսեք, էլի շատ լավ հարցը, ահա, Արցախից եկած հյուրեր, քանի որ նրանք շատ տրավմատիկ են, ասեք մի քանի նրբություններ թող լսեն մեր սիրելի մարդիկ։ Ուրեմն, նախ ես այս հարցով, ու ես շատ լավ ես պիտի դա հայտարարեի, և ես դա հիմա եմ, արդեն ի պատասխան եմ ասում, բոլոր են մարդիկ, ում տանը կա Արցախից եկած հյուրեր, երեխաներ մարդ, իրենք կարող են ինձ կամ գրել կամ զանգել, ես կարող եմ անցկացնել կոնսուլտացիաներ, ուզումը կլինի հեռախոսով, ուզումը թող բերեն, դուք դա իմ կողմից ներդրումը, ոնց որ երևի ով որ ինձ հիմա լսում էր, հիշում եք կովիդի ժամանակ սկիզբ ամենա նույնը հայտարարեցի, որ ով կունենա, հա, կորոնավիրուսի հետ խնդիրներ, կարող է դիմել, իդեպ ես ձեզ ասեմ, կես կատակ, կես լուրջ, ոչ ոք կորոնավիրուսով չդիմես, բոլոր դիմում են անձնական հարցերով, բայց էլի խնդիր չկա։ Հիմա նույն եմ հայտարարում, որ դուք կարող եք ինձ դիմել, երեխաները սովորաբար իրենք վախեցած են լինում, երեխաների հետ աշխատում եք խոսել, գիտեք, բան չանեք, անենչա, ինչ-որ շատ, ինչ-որ ուրախացող, որ ամեն ինչը լավ է, նորմալ է, այդ բանը չենք անում, Արցախի երեխաները իրենք են, երեխաներն են, որոնք շատ լավ գիտեն ինչ է պատերազմը, և իրենք ինչ-որ տեղ գենետիկորեն են դրան պատրաստ, հանգիստ եղեք, որ իլ է ամեն ինչ լավ կլինի, Բալիկ ջան, և այլ մաստեղ ուրիշ մի հատ խնդիր կա, որ կարող է այս վիճակը արցախցիների համար դառնա պրովոկացիա իրենց նախկին խնդիրների։ Այնակ համար եթե հիշում եք, որ պատնեմ, որ այդ 400 երեխային, որ տարել էինք Մոսկվա, իմ խմբի մեջ կար մի հատ տղա, որը փախստական էր Կիրովաբադից, դուք հասկանում եք, որ անունն է հիմա այդ քաղաքի վրա, ինքը եկել էր Կիրովական, հազիվ նոր տեղավորվել են, և Կիրովականում իրանց տունը, դե Կիրովականում այդքան շատ չեն բաները, ցնցումները, բայց ամենայն դեպս իրանց տանը ահագին վնաս պատճառվեց, այսինքն այդ երեխան ունեցավ երկակի, ինքան ընդամենը 9 տարեկան էր,
ես միջև հիմա իր դեմքն եմ հիշում աչքերն էլ եմ հիշում աչքերը ուղղակի դեմքի կեսն էին եւ այդ վախն էր այդ աչքերի մեջ այսինքն եթե լիներ մենակ այ ասում եմ այսքան տարի անցել բայց փշակավում եմ իհարկե եթե լիներ միայն երկրաշարժը ինքը կներ ավելի տոկուն բայց քանի որ ինքը արդեն փախստական էր եւ այնտեղ շատ բարեկամները վնասված էին եւ այլն դա երկակի եղավ հիմա դրա համար հարգելի ձեռնահա ճիշտ եմ ձեր անունը կարդում դու մենք պետք է հասկանանք որ եթե երեխան շատ ծանրատանում նա ուրեմն ունեցել է նախկին ինչ-որ խնդիրներ ապա դուք ուրեմն այդ երեխային պետք է տանեք ստեղ մանկական հոգեբանի մոտ որտեղ չի բացառվում որ դա է եղել լավ հեսա մի րոպե տեսնեմ էլ ինչ ունենք մենք ստեղ եթե իհարկե մի րոպե Ահա մի րոպե։ Так, մի րոպե ես երևի անունս խալ կարդացի։ Չէ, նույնը ձյանան շարունակում է, հա։ Ձյանան ինչ է գրում։ Ես մի քանի անտանիկներում նկատել եմ, որ մարդիկ չգիտեն թե ինչպես անեն, որ չնեղացնեն ոչ հյուրին, ոչ երեխաներին, նախ ընտրում են լռել նրանց թողնել հանգիստ։ թողնել հանգիստ սակայն դա էլ ճիշտ չի ընկալվում ուրեմն երբ որ դիմում են ինձ երբ որ տանը մահ է լինում ասենք թե պապան է մահացել երեխաները 10 եւ 12 տարեկան են ես վերջերս ունեցա այդպիսի դեպք հանկարծամահ եղավ տղան հայրը 40 քանի տարի ինֆարկտից գնաց չի երեխան տղան փոքր էր ավելի տղան գիրկներ եւ շատ գրագետ իմ այցելուներից մեկի քույրիկներ շատ գրագետ ընտանիք դուրս եկան մի անգամից միջև թաղումը նույնիսկ ես հետ արդեն հեռախոսով էի խոսում եւ եկավ իհարկե երեխաների հարցը տեսեք մեր մոտ Հայաստանում Սովորաբար ոչ ոք հոշիվան չի խոսում։ Բայց շատ կարևոր է խոսել։ Այո, շատ կարևոր է խոսել, որ եթե ասենք թե ես չգիտեմ Ձյանա ջան, այդ երեխաները, որոնք որ եկել են իրենց տանը արդեն եղել է կորուստ չի եղել, ոնց է եղել եւ այլն, բայց եթե ասենք թե պապան արդեն չի վերադարձել պատերազմից, այդ իրան կարելի է հարցնել մի քիչ պապայի այդ մասին արի խոսենք, մի քիչ պատմի եւ այլն, խոսածները պետք է դա չխոսելը երեխայի մեջ է մնում իրեն դիշտը։ Так, մի րոպե, հեսա։ Հեսա։ Չէ, այ տեսեք, երի Աննանա հարց տալիս, որ դիգինզատրյան տակ ընկերուս ընտանիքով Ղարաբաղից եկել են երկու հոգի մեզ տղան ահավոր վախեցած, չէ, դա արդեն բժշկական հարց է, եւ վախեցած են այն աստիճանի, որ մեքենայի ձայն երբ լսում է, ասում է մարի փախնենք, ինչ խորհուրդ կտակ, շնորհակալություն, չգիտեմ հարցս ինչ, մի րոպե, ծաջեր երկար հարցը, ինչքանով եմ ճիշտ գրել, գիտեք ճիշտ ու սխալ չկա, գրել եք այնպես, ինչպես զգացել եք, եւ առհասարակ սա ուրիշ խոսակցություն է իհարկե, բայց ոչ մեկի գնահատականից մի կախվեք, ես դրա մասին բազմաթիվ անգամ ասել եմ, բա օրհասական պա, հլը դուք ինչ որ պետք է մտածեք, ոնց եք հարցը ձևավորում, դա իմ խնդիրն է, եթե ես այդ հարցը չեմ հասկանում, չէ, դա ձեր խնդիրը չէ, ուրեմն այդ տղային անպայման թող մասնագետը նայի,
անպայման եւ կարողա հենց այդ են դեպքերիցա որ տղան միշտ չի դեմ չի գնում քանի տարեկան է կարողանային գլխից ունեցել է խնդիրներ եւ հիմա խնդիրները ավելի սրվել են հասկանում եք այ մենք դա պետք է հասկանանք իրոք է Դեստեղ արդեն ինձ բաներ են շատ կոմպլիմենտներ են անում լավ ես նկատի ունեմ մեր զինվոր տղաների հոգեկան վիճակը ինչպես վերականգնել ոչ թե փոքրիկները չհասկացա գայն ենստեղ միրոպե ես դեն գայնենա չէ հա միրոպե Գայն են գրմատիկին Ձադրան ջան, ես նկատի ունեմ մեր զինվոր տղաների հոգեկան վիճակը, ինչպես վերականգնել ոչ թե փոքրիկնե ռինը երևի, հա, դե զինվորները պիտի կակ մինիմում իմ ձեռը ընկնեն, չէ, պետք է հիմա կանցնի պատերազմը և մենք կսկսենք իրենց հետ աշխատել, ինչի մասին է խոսքը։ Ես հիմա չեմ կարող իրենց արգելված նույնիսկ զանգել։ Գայնե ջան, դուք ո՞նց եք պատկերացնում, որ ինչ կարելի է անել։ Դրա մասին է խոսքը, դրա համար մի քիչ բան։ Так, ստեղ ես չի հասկացա, ես առաջարկ ունեմ, Դիանա ջան, դուք ստեղ գրում եք, ես առաջարկ ունեմ նկարել և հետո դա ձևավորել դրականով, դա ճիշտ ասես չի հասկացա, ինչ եք ուզում ասել, բայց երևի բան կանեք ավելի, հա, լավ, ուրեմն, որպիսի, գիտեք քանի րոպե անցավ, 40, արագ անցավ, չէ, Սենց էլ այս լիշան ժամանակը։ Լավ, որպիսի շատ բան չանեմ, ձեր ժամանակը չվերցնեմ, ու որպիսի մենք միշտ ունենանք ոչ թե կրկնողություն մեր աշխատանքի մեջ, այլ միշտ ունենանք ասելու բաներ, եկեք ես ձեզ շատ շնորհակալ լինելով հանդերձ, ավարտեմ մեր այսօրվա հանդիպումը և անպայման ես իհարկե ուղղակի գիտեք ես ինձ պարտավորված եմ զգում ու դա շշմելու պարտավորված լինելն է այսինքն եթե ես գոնեմ մի հոգու ես խոսակցությունը պիտանի լիներ ես անպայման էլի լայվ կմտնեի բայց այստեղ մի հոգի չէ Եվ իսկապես տեսեք ամփոփելով, հա դուք ասում եք երեխային ոնց անենք, մեծին ոնց անենք, տեսնում եք խոսել է ինչին է բերում։ Եվ մանավանդ դեռ այս խոսակցությունը մոնոլոգ է, հա, ես եմ մենակ խոսում, մենք իրար հետ դիալոգի չենք բռնվում, չունենք այդ դրա հնարավորությունը միայն նամակագրությամբ։ Դրա համար մենք պետք է անդադար իրար հետ շփվենք, մենք պետք է շփվենք, սփոփենք իրար, այ արդեն գալիս է, ուշ է արդեն։ Հա, մի բան էլ ձեզ ասեմ, աշխատեք քնելուց առաջ վերջնորությունները չնայել։ Դա ահա որ ազդում ֆիզիկայի վրա, որ գիտեք, արդեն դմդմ փարով աչքերը մարդու փակվում են եւ աչկերը փակում են, ես ինչ եղավ, սեղնչեր տեխնիկական մոմենտ եղավ։ Լավ, ուրեմն ավարտեցինք, հա, հետո ոնց որ թե արդեն վերջացել է, Ես տեխնայում եմ, ինչ-որ տեխնիկական երևի մենք բան ունենք, խնդիր ունեցանք,
ես այսօր վերջացնենք ու ես անպայման հա ինչի վրա կանգարանք, որ աշխատեն գիշերով վերջնորությունները չնայեն, գոնե եւ աշխատեք, գիտեք, դուրս եկեք տնից, մի քիչ օդ շփչեք, մի քիչ բան արեք, որ գոնե կարողանաք նորմալ քնել։ Լավ, պայմանավորվեցինք, դե միջև նոր հանդիպումը ու կսպասենք իրար։ Լավ, այս շաբաթվա մեջ անպայման ես էլ դուրս կգամ ուղիղ եթեր, հետևեք, հիմա չեմ կարող ասել երբ, ուղղակի զբաղված եմ մի քիչ ավելի, բայց անպայման դուրս կգամ, ստեսյուն ձեզ։